10-րդ դասարանը ավարտելուց հետո միանգամից որոշում կայացրեցի, որ ես պիտի նկարեմ։ Որոշեց ու թեև ծնողները դեմ էին, Տաթևն սկսեց բացահայտել նկարչական արվեստի այս ճյուղը՝ բատիկը։ Մասնագիտությամբ մոդելավորող նկարչուհու առաջին աշխատանքը եղավ Քրիստոսի խաչելությունը։ Առաջին փորձերին հաջորդեցին նորերը։ Կտորի վրա աշխատելը շատ դժվար է, փորձում եմ խախտումներ չանել։ Այս արվեստը սիրում է ուշադրություն, կենտրոնացում, գույնի և կտորի ներդաշնակություն, ասում է Տաթևը։ Ճիշտն ասած, հոգևոր թեմաներ անելիս մի այլ կարգի էներգիա եմ ստանում, ոնց որ մեջքիս հետևը ինչ-որ մեկը կանգնի, անընդհատ օգնի ինձ, անընդհատ այդ էներգիա տա։ Բատիկայում կարևոր են էսքիզների պարզ ու հասարակ գծերը, ներկերի ու կտորի որակը, մատիտի ու վրձնի հարվածների հստակ հաշվարկը և իհարկե երևակայությունը։ Աստվածաշնչյան դրվագներից հոգի առազատ են հատկապես ավետումը, հարությունը, Հիսուսի մուտքը, Երուսաղեմ։ Քահանաներից մեկը տեսավ գործերս, ասաց, կարող ես քի սփռոց նկարել։ Հրեշտակները մի այլ ձև էին ստացվում, երբ որ նույն գույնով աշխատում էի, մազերը բացանում էին, իսկ թևերը մկանում էր։ Պես այլ գույները չփոխեցի, ասեմ, եթե ինքը ստացվել է այս ձևով, ուրեմն թող լինի այս ձևը։ Նկարիչն ասում է, որ իրեն շատ են օգնում ուխտագնացությունները, հոգևորականների ու երիտասարդաց միության անդամների հետ շփումները, պատարակներն ու ժամերգությունները։ Շատ տպավորիչ է ինձ համար Տեր Տաճատի խոսքը եկեղեցի հաճախելու ժամանակ, պատարակից հետո հոգևոր հայրերի հետ խոսելիս ուրիշ մտքեր են աճում, ուրիշ գաղափարներ, որոնք ինձ թվում է Աստծո հաջողությամբ իրականացվի։